Աշխատանքն է սկսել իմ տաղանդավոր ընտանիք հաղորդաշարը, այսօր գալա համերգ է, սակայն Լևոն Հարությունյանը ուշանում է, և ես որպես հյուրի կարգա վիճակում եմ այսօր, և ինձ վերապահեմ իրավունք, և տեսեմ, թե ով է թաքնված այստեղ, եկեք ծավարեք. Ըստ ձեզ ով է թաքնված այստեղ, ով? Nazanko yara, oy nazan yara, nazanko yara, nare gevorkyan! Ողջունին շատ սիրելի հերսայտող բարեկամներ, սիրելի հանդիսատես, իմ շատ սիրելի երաժշտական խումբ, ծափարենք մեր երաժիշտերին, ոտև նրանք երեք ամի շարունակ, առանց խոսք ասելու նրանք մեր կողքին են, և իհարկե էլ ավելի իրենց գեղեցկացում էին մեր գեղեցիկ շոուն, իրենց գեղեցիկ երաժշտական համարներով. Իմ տաղանդավոր ընտանիքը հեռուստաշոուն է հանրայինի եթերում!